Բարև ողջույն, սիրելի քույրեր եւ եղբայրներ, սիրելի իմ հետևորդներ, Աստոձայն հաղորդաշարը շարունակում է իր հերարցակումները։ Կխնդրեմ միանալ անմիջապես տարածելով, խմբակների մեջ դնելով այս ուղիղ եթերը։ Կխնդրեմ միացողներին անմիջապես խմբակների մեջ դնել եւ տարածել, որպեսզի բազմաթիվ մարդիկ կարողանան հետևել այս ուղիղ եթերին։ Ուրեմն նախ եւ առաջ ես կուզեմ ձեզ իրազեկել, որ ես ճամփորդում էի եւ այդ իսկ պատճառով այսքան ժամանակ մենք գրեթե 10 օր կապի մեջ չէինք, ձեզ ուղղակի պետք է ցույց տամ boarding pass-ը, որպեսզի չասեք դերայրը սուտ է խոսում, հավես չի ունեցել կամ այլն, խնդրեմ։ Երեկ եմ վերադարձել ապրիլի 5-ին, հարամեցեք, հավասիք, boarding pass, այսքան։ Մենք սկսելու ենք աղոտքով և աղոտքից ամիջապես հետով կանցնենք մեր լայնածավալ եթերին, որովհետև բազմաթիվ են կուտակված նյութերը, և ես անպայման որոշեցի այսօր, թեև Հայաստանում գիտեմ, որ դուք նոր տոմարով եք առաջնորդում և այսօրվա նոր տոմարով քրիստոնյա աշխարը ավագ շաբաթի է հիշատակում, մենք, որոնք հին տոմարով ենք, մյուս շաբաթ է մեր մոտ, ավագ շաբաթը լինելու, այս կիրակին մեր մոտ զատիկ չէ, ծաղկազարդ է, սակայն մի քիչ էլ ադրանք անդրադառնանք այս կարևորագույն իրադարձություններին և հանցուդարձին։ Հիմա կարճ աղոթքով սկսում ենք, օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, զգործը զերած մերոց ուղի հարայ մեզ Տեր և զգործը զերած մերոց հաջողյա մեզ, հարքոր և որդվոյ ու կույն սրպո, այժմ և մի շիվավիտյանս հավիտենից ամեն, տուր ինձ իմ աստությունս բարիս խորհել և խոսել և գործել առաջիքո համենայն ժամ, իչար խորորդոցի պանից և գործոց պրգյազիս և ողորմիա քորարածոց և ինձ բազմամեղիս ամեն։ Սիրելիներ, ուրեմն ես կուզեմ սկսել Հայաստանում ամենակ, այսպես ասած, վերջին ժամանակահատվածի արտարոց մի երևույթի, այսինքն երկու տեսակետից ես կհամարեմ արտարոց, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի, ուրեմն, արարքը և նրա հետևող, ուրեմն, այս նորից վերջին ժամանակաշրջանում շատ ոչ ադեկվատ քայլերը ես կհամարեմ Հայաստանի կոնգրեսի առաջնորդի կողմից Լևոն Տեր-Պետրոսյանի արձագանք, ոչ ես կհամարեմ դա ադեկվատ, ոչ նորմալ։ Անշուշտ ես չեմ կարող, և այդպես էլ կոչել եմ ուղիղ եթերը, որ ես չեմ արդարացնում, բայց չեմ էլ դատապարտում այս արարքը, որովհետև նախ և առաջ սա ընդամենը սադրանք էր, այն իմաստով, որ արդեն հոգնել ենք այս բառը լսելով, այս դավաճան բառը լսելով մենք հոգնել ենք, և սա ոչ թե մենակ մեզ պատիվ չի բերում, սա ոչ մեկին պատիվ չի բերում, այս խոսակցությունը, բայց կարևոր եմ համարում ես հիմա մի քիչ անդրադառնալ այն կոչին, այն հայտարարությանը, որը Լևոն Տեր-Պետրոսյանը ուրեմն տարածել էր և փաստորեն առաջարկել էր, որ բոլոր մամուլները այս իր խոսակցությունը փոխանցեն, ուրեմն մամուլի էջերից փոխանցեն ժողովրդին։ Ես կոչ եմ անում բոլոր լրատվամիջոցներին տարածել սույն հոտվածը, իսկ մեր ողջ հասարակությանը, քաղաքական ուժերին միանալ այս նախաձեռնությանը, այսինքն ըստ որում ոչ ամենևին զանգվածային միջոցառումների ցույցերի եթերների, այլ զուտ իրավական միջոցներով։ Ուրեմն տեսեք, որն է իր պահանջը։ Պահանջին անշուշտ ծանոթ եք դուք, ես կարծում եմ կարդալը
ավելորդություն է, ես կոչ ուզեցի կարդալ, բայց պահանջը հետևյալն է, որ պետք է միջոց ձեռնարկել եւ Ալեն Սիմոնյանին հերացնել, ուրեմն քաղաքական ասպարեզից ազգային ժողովի նախագահի պաշտոնակությունը եւ այլն եւ այլն։ Այսինքն, սա նորից սեպ խրելն է, սեպ խրելն է մեր այսօրվա դժվար ժամանակներում, մեր երկիրը նորից բաժանելու, մեր երկրի մեջ նորից առաջացնելու խաժամուժը, լարվածությունը ներքաղաքական, որտեղից էլ սրված է ամեն բան, եւ էփողները, այդ ճաշի էփողներին, փաստորեն այսօր Լևոն Տեր-Պետրոսյանը ջուր է իրենց ճրաղացին լցնում նման կոչով, ընդգրկում է ուրեմն բոլորին, իսկ դուք գիտեք, այն ռուսիա ասած խլեբը մնի կարմի, հա, այդ լրատվամիջոցները, որոնք Քոչարյանի, Սերժի գրպանում են հայտնվել, Գարեգին Պոռնիկի գրպանում, նրանք պիտի այս թեման ավելի, այսպես ասած, ահավոր ձևով, ավելի սաստիկ ձևով, նրանք պետք է մեզ փաստորեն կանգնացնեն կրկին անգամ աղետի առջև։ Իսկապես աղետ է դա, որովհետև երբ որ հարդ տեղը դու փորձում ես, ես նկատի ունեմ Լևոն Տեր-Պետրոսյանին հարդ տեղը, մարդկանց մեջ ինչ-որ բաներ առաջացնել, սա, ասում եմ, արդեն մեկ անգամ ինքը վառել է կամուրջները, ողջ ճախոխության կամուրջները արդեն մեկ անգամ ինքը վառել է, երբ որ մասնակցել է էջ միազնա մեջ այդ խայտառակ ժողովների։ Ես այսօր նորից պիտի կրկնեմ, բայց ավելի հիմնավոր պիտի ասեմ, որ եթե առաջ մենք ասել ենք այս մասին, բայց այսօր մենք կարող ենք վկայել, իսկապես վկայել այն մասին, որ ԿԳԲ-ն էր, ռուսական ԿԳԲ-ն նախաձեռնողը այս հանդիպումների, նախկին Նավթալինից հանված ստահակ նախագահներին, գիտեք, որ հավաքվել են Հայաստանի Հանրապետության և Արցախի ոչ ճանաչված Հանրապետության նախագահները, Գարեգին Բեյ սատանայապաշտ սրբապիղծի կանչով և հրահանգով ինքն էր այնտեղ կազմակերպել այս հավաքույթը։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանն էլ փաստորեն այրեց կամուրջները ողջահողության, երբ որ միացավ, հարեց այդ բոլորին։ Հիմա ես կարող եմ ասել, ինչի չէր կարող մերժել, որտեվ ԿԳԲ-ն է պարտադրել, ասել էր, որ բոլորը պիտի մասնակցեն, այդ թվում նաև Լևոն Տեր-Պետրոսյան, այստեղ շատ կարևոր եմ համարում, եթե մի բան խոսում ես, խոսա ամբողջ, է մի բան մի ասում ես, այո, ես չեմ արդարացնում, լավ բան չէ մարդու վրա թքել, ով էլ չլինի, սա գեղեցիկ չէ, բայց ես չեմ էլ դատապարտում, որովհետև զզվել է այսօրվա իշխանությունը, երբ ամեն մի փչացած մարդ, ամեն մի սրիկա, ամեն մի խաբեբա, ամեն մի վարձկան, այս խուլիգանին փող են տվել, որ ինքը այդ բանը անի, սադրանք են դրանք անում, դավաճան գորալով խո դավաճան չեն դառնում, դավաճան ես, եւ Լևոն Տեր-Պետրոսյանը այդ հոդվածի երևի պետք է կարդան, որ որոշ բաներ կա, համարում է դա քաղաքական բան, գնահատական, տեսեք, ի խայտառակ է, ասում եմ, չգիտեմ, չգիտեմ, ես դետալները չգիտեմ, այսինքն չգիտեմ, այդ մարդը COVID-ից սրսկվելա թե ոչ, որտեղ իր արածները ադեկվատ չեն, իր խոսակցությունները, իր հայտարարությունը, վերջի ժամանակաշրջանում ինքը պաստորեն վայիս եղավ կոնգրեսի ապագայի վրա, վայիս եղավ ինքը, թող իրանք այդ կուսակցության բոլոր անդամները գնան Լևոն Տեր-Պետրոսյանի տան դիմա ցույց անեն, որ ինքը իրենց պաստորեն կանգնացրել է ահավոր մի կացության առաջ, նրանք խոսելի կայլևս չունեն, ես համարում եմ, որ դրանք այրված են արդեն, խայտառակված են, հեղինակազրկված են, իր երեսից ինքն է արել այդ բաները, երբ որ Գարեգին Պոռնիկի հետ դու գնում ես, իմանալով, որ այդ մարդը սատանա է, որը այդ ազգի ամենամեծ դավաճանն է, դու իրան լուսավոր մարդ ես անվանում, դու իրան հայրապետ ես անվանում, վեհապար ես անվանում, ինչի մասին է խոսքը, ուրեմն Պոռնիկին դու վեհապար ես անվանում, իսկ Ալեն Սիմոնյանը խուլիգանին փողոցում, որ փաստորեն սրիկայություն էր արել, եւ ինքը ճիշտ է, չի զսպել մարդկային, ես իրեն հասկանում եմ, այդ թքելը
Ես էլ կթքեի երևի, չէի զսպի ինձ։ Գիտեք, ես էլ կթքեի։ Ես ձև չէի թքի, թքով չէի թքի, ես ուրիշ ձև կմարեի, կթքեի լեզվով։ Բայց ես մարդն էլ այդպես արտահայտեց իր, ես էմոցիոնալ մարդ է, այդպես է արտահայտել իր, ես վիճակը, որ իրա մեջ դնում է։ Նախ եւ առաջ ինչ է նշանակում թիկնապահներով եմ անգայց, բա դու Լևոն Տեր-Պետրոսյան 100 տարի թոշակի վրա ես արդեն, խիտ թիկնապահներին բաց չես թողում, բա դու ինչով ես ման գալիս։ Բա հազար ու մի խուժան կա, կարողա գա ամեն մեկի խաթրին կպնի, սա նորմալ երևույթ է, ես ոչ մի բան դրա մեջ չեմ տեսնում, մեր հասարակությունը շատ անհասուն է, շատ, եւ հազար ու մի խուլիգան սադրի սրիկա կարող է գտնվել, որ քեզ էլ գնան ավել պակաս բաներ ասեն անեն, նույն ձևով ավելի կարևոր անձին, որ այսօր իշխանություն է, Ալեն Սիմոնյանին։ Ուրեմն ես նորից եմ կրկնում, ես հիմա կկարդամ, ստիպած եմ ձեր ժամանակից սաբանանում, որպեսզի դուք հասկանաք ինչի մասին է խոսքը։ Ուրեմն ես ստեղից եմ սկսում, թքել բառը բացառության, բժշկության բնակավարի ինքնին գրհեակաբանություն է և միանգամայն արգահատելի, երբ այն օգտագործում է անգամ կենցաղային վեճերի պարագայում։ Ես չեմ հերքում այս բանը, որ սա այո գրհիկություն է, բայց երբ այն ինչում է պետական բարձրագույն պաշտոնյաների մեկի շուրթերից, առավել ևս, երբ նա կողմից վերածվում է կոնկրետ գործողությանը, ապա դա արդեն պետության վերջն է։ Այս սրա վրա ուզում եմ կառուցել պատասխանը, պատասխանը ուզում եմ կառուցել։ Տեսեք, ես ուղղակի չգիտեմ ինչպես արտահայտեմ իմ զայրույթը, գիտեք ինչ իմաստով, որտեղ ես շատ լավ եմ հասկանում կրուտիկները այստեղ այս բանի մեջ, Լևոն Տեր-Պետրոսյան այն անձը չէ, որ ինքը չհասկանա, թե իր ասած ինչ է, ինքը Ռոբերտ չի, անկիրթ, ինքը Սերժ չի, ինքը գիտնական մարդ է, մտավորական մարդ է, քաղաքական գործիչ է կայացած, ես ինչ է, որ պետության վերջի մասին, ինչի չես խոսում, որ պետության վերջը դրվել է, երբ որ Ռոբերտին բերեցի, դրեցիր ես Հայաստանին կործանելու փաստորեն, այդպես է երևում, նպատակով, չէ ուզում դա ասեի, բայց հիմա ասում եմ, երբ որ Քոչարյանին բերեցիր այդ ժողովրդի վրա, դրեցիր մեր ազգի գլխին որպես պատուհաս, Ղարաբաղում չէ էր տենում այդ Պորնիկովը, որ բերեցիր վարչապետ կարգեցիր, հետո ինքը շինեց իր գործը, այդպես առաջացավ, նախագահ դարձավ, այդ Սերժիկին, որ կցելեց էլի այդ շարքերը, հիմա չխոսա, այդ ոնց են, այսինքն հեղեշեի մեջ տականքներ էին և ամենա, այսպես ասած, բարձր օղակներում, ես ուզում եմ սա ընդգծել, որ հեղեշեի մեջ տականքներ են եղել, ես հիմա անունները կարող եմ տալ, ցանկ ունեմ տականքների, արդար մարդիկ էլ կային, ազնիվ մարդիկ էլ կային, նվիրյալ մարդիկ էլ կային, ես չեմ ասում, որ տականքների հավաքածու էր, բայց տականքներ կային, և այդ երկու տականքները Միչայլոս Սայել վարչության մեջ էր հեղիշեի, Քոչարյան կոչվածը, որոնք այս ազգի գերեզմանափորը եղան, ուրեմն պետության վերջը չէր այն ժամանակ, երբ որ նրանք ղեկավարում էին, հերն անիծում էին պետությանը, վերջը եղավ, երբ որ Ալեն Սիմոնյանը մարդկային տկարությամբ թքել է ինչ-որ մի խուժանի վրա։ Ինչի հետքան դու քեզ չէիր ճղում, որ Պոռնիկը գահի վրա սատանան հավակնություններ ունեցավ, կաթողիկոս դարձավ անօրինական ձևով արյան վրա, ամբողջ իր ձերքերը արյան մեջ են, կաշարքով, Պոռնկությամբ, Լուիզի այդ պոռնկանալով նստել է այդ աթոռին, դու իրան վեհապարես անվանում, այդքան բանից հետո, երբ որ դու իրեն թքել ես, ավելի վատ ես իրեն թքել, դու իրան վռնդել ես քո տնից, Լևոն Տեր-Պետրոսյան, սա ավելի այդ տեսակետից
Արարքը թքել ավելի մեղմել, կանստե իրան շպրտել, պաստորեն խրկել, տան շեմից ուղարկել։ Հետո վել ինչ ասես ասել ես իրեն, իսկ հետո անվանել ես լուսավոր մարդ բան, բեհապար ես անվանել։ Բասա ոնց հասկանանք, սա կուսակցության վերջն է, սա քո մտավորականի վերջն է, սա քո գաղափարների վերջն է, ոչ այլ ինչ է։ Տեսեք, չէ, ես համակրել եմ, ես համակրել եմ, հիմա ես էլ չեմ կարող որևէ համակրանք ցուցաբերեմ, ինչու չեմ կարող, որովհետև գերակշիռ այն մասը, ասենք ես միշտ ինչպես եմ դիտել, հա, անշուշտ անթերի մարդ չկա, կատարյալ մեկը չկա, բայց եթե ստեղ ես ես հարցերում ինքը եղել է կատարյալ, ասենք թերությունները տեսել եմ, ու առաքինությունները, միշտ առաքինությունները ավելի, այսպես ասած, գերակշիր մասն են կազմել, և դրանով դրական գնահատականի է իմ կողմից արժանացել։ Իսկ այս պարագայում ոչ մի բանի այլևս չնայելով, ես կարող եմ ասել, որ ինքն իրեն այրեց իբրև քաղաքական գործիչ, իբրև մտավորական այս անգամ այրեց, եթե այն ժամանակ այդ Գարեգինին բանին, որ բանեց, գովասանքներ արեց, այդ պոռնիկ սատանային, և իր թիմակիցները իմ վրա հարձակվել են այստեղ, ի Միչայլոց, այդ էլ պիտի ասեմ, երբ որ Գարեգինի սատանային, ասում եմ սատանա, բան ինչ պիտի ասեմ, պիտի ասեմ բան է, հա, հյուրի պերի է, կակալ տղա է Գարեգին, այդ պիտի ասեի, որ հավանության արժան, այս մեկ տեսնում եք, երբ երեսանի են այս մարդիկ, այս կուսակցունը խայտառակություն է, ես հայտարարում եմ, կոնգրեսը, այրված կուսակցուն է այլևս, բրծավ այդ կուսակցունը, գոյություն չունի ինձ համար, և կարծում եմ ողջախոհ մարդու համար գոյություն չունի այդ կուսակցունը։ Իրանք են սարքում ես բոլոր բաները, իրանք են ճարտարապետները, իրանք լավ գիտեն ամեն մարդու, ուսումնասիրել են, թույլ կողմերը լավ գիտեն, հա, իմացել են Ալեն Սիմոնյանը, մի քիչ էմոցիոնալ մարդ է, դա միշտ էլ երևացել է, իրապահելա ձևը, բան, ես միշտ էլ տեսել եմ դա, երիտասարդ է, տաքարյուն է, այս բոլոր հարցերը կան, կրկին անգամ ասում եմ, ես չեմ արդարացնում, բայց չեմ կարող դատապարտել, երբեք, այլ առավել ևս չեմ կարող նման հիմարություն հայտարարել, որ սա պետության վերջն է, սա ոչ մի կապ չունի պետության և պետական պաշտոնյայի, ես կրկին անգամ այստեղից հայտարարում եմ, ես միացած եմ Ալեն Սիմոնյանին, եթե մինչև ես իրան չէի համակրում, այ անկեղծ ասեմ, որքան համակրել եմ վարչապետին, իրեն երբեք չեմ համակրել, այ անկեղծ խոստովանում եմ, սուտ չեմ կարող խոսել, այս պահից համակրում եմ իրեն հանուն արդարության համար։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, ես այս պահին ուզում եմ հետևյալը ասել, ես կապակցությամ և պագել է թեման, պագել է թեման, մեր պետությունը այսօր են կացության մեջ է Հայաստանը, խայտարակ կացության մեջ է Հայաստանը, որ տասնյակ տարիներ են անհրաժեշտ քաղաքակրթություն սովորացնել և պետական գործիչներին և ժողովրդին, բայց այն քայլը, որ 18 թվականին արել են այս մարդիկ, այդ շղթայված, տրկաբարո արդեն, այսպես ասաց այդ հորի բարքերից, այս պաստորեն կանդալաների մեջ էր հայ ժողովուրդը, ազատել են, մենակ դա բավարար է, որ ես այդ մարդկանց առաջ խոնարվեմ, մենակ դա է ինձ բավարար, ես չեմ նայում իրանց գիտությունը ինչքան է, փորձը ինչքան է, որպես քաղաքական ուժ և այլն, գաղափարը ինչ է, չեմ նայում դրան, ես նայում եմ, որ սա հեղափոխական համարձակ իշխանություններ, որ այդ շղթաները, որը որ
30 տարի փաստորեն կոմունիստներից հետով մեզ խաբել են, ասել են հիմա պետք է անկախ խլնենք, ազատ ապրենք, հետո տարել են նորից ռուսի ձեռ են հանձնել, շղթայել են մեզ։ Եթ ռուսներն են նշանակել են իրենց վասալներին, որոնք իրենց վասալություն են արել այդ հայ ազգանուններով, այդ տականքներին, հիմնականում Ղարաբաղյան մաֆիայի, հայ կլանի կարկարուն ներկայացուցիչներին, դերակատարներին, մեր պատմության 30-ամյա կերտողներին։ Այս ժողովրդին դրել են ամենա ահավոր վիճակի մեջ, բոլոր առումներով, ոչ մենակ դրամա, որ ահավոր կյանք են ստեղծել, սոցիալական, տնտեսական առումով, որ մարդիկ ստիպված են եղել արտագաղթել։ Ով է հիմնական, որ կորիզն է արտագաղթել, ինտելիգենցիան, կիրթ մարդիկ, Եվրոպայեն և Ռուսաստանն են, ռամիկ ժողովուրդը բան, հիմնական ուր են դրանք գնացել։ Կամ եվրոպաները գաղութ որպես հանձնվել են, փախստական որպես, կամ գնացել են ուրեմն Ռուսաստանները, ռամիկություն անելու, որ իրենց ազգականներին պահեն Հայաստանում։ Ո՞վ է դա արել, այս չարաբաստիկ անկախության այս խայտառակները, նրանք են գցել այս ազգին այս բանի պես, քոչվոր են դարձել, ազգին են դարձել, պանդուխտ են դարձել, հիմա նրանք լեզու ունեն խոսելու, նրանք լեզու ունեն խոսելու այսօր, դասեր կարդալու, այս իշխանությունը երեխա է, դեռ մի մասն էլ կար, որ ծնված չէր այդ ժամանակ, կամ ծնված էր փոքր երեխաներ էին, հա, մանգապարտեզի տարիքի, հիմա նրանք պիտի ինչ անեն, շատ ճիշտ են անում, բա ոնց պիտի անեն, ուզում են դզեն այս երկիրը, ես հասկանում եմ, որ իրանց նպատակը միակն է, այս պետությունը կարգի բերել, ես սա եմ տեսնում, ստացվում է, չի ստացվում, սա ուրիշ հարց է, հետով, ստեղ մի հարց կա, ժողովուրդը պիտի ընտրի, դու խի ես խառնվում, քիտը խի ես խոթում այդ գործ, քո գործն է դա, այդ ժողովուրդը պիտի ինքը որոշի, եթե ժողովուրդը հավանում է, սիրում է, համակրում է, չէ, փաստն է, հիմա ձայների մեծ մասը այդ ուժը վերցրեց քաղաքական, եթե վաղը չհավանի, եթե չսիրի այլևս, չվստահի, չի ընտրի, բայց այլևս ընտրությունը կլինի, չէ, ընտրությունը պիտի իշխանությունը փոխել, բայց այս երկրում մենակ Լևոնն է ընտրվել, ես ինչի միշտ ասում էի իրեն մասին, որտեղ ինքը ընտրված է եղել, իրենն էլ ժողովուրդն է ընտրել, և մնացածները ոչ ոք ընտրված չեն եղել, իսկ Փաշինյանը քանի անգամ ուզեցին տակը քանդեն, միշտ ժողովուրդը նորից իրան վերընտրել է, ուրեմն եւ վստահ եմ, որ վաղ ընտրություն նշանակի նորից Փաշինյանը պետք է, եւ իր թիմը քաղաքական պետք է շայն, ինչի, որտեւ այլևս նրանք տեսել են ինչ է կատարվում, ինչ է կատարվում, ամեն մեկը խարդախ է, ամեն մեկը իր վրա է ուզում վերմակը քաշի, ուրեմն այս հարցը այդպես եկեք փակենք, որ մենք հասկանանք, որ աջակցենք և թույլ չտանք որևէ մեկին ոտնձգություն անի, այս իշխանությունը ճանապարելու է հայ ժողովուրդը, եթե ցանկանա, եթե պիտի վերընտրի, նորից հայ ժողովուրդն է անելու, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների խնդիրն է դա, սա ինչ-որ անհատների, կուսակցությունների բանը չէ, որ դրանք դրանով զբաղվեն, դուք ձեր գործով զբաղվեք, ձեր հոգիներով մտածեք, որ ինչ պատասխանեք վաղ ասուն, առաջ որ կանգնեք, ինչ եք ասելու, ինչ եք արել ես երկրի համար, ես ազգը, ինչ վիճակի եք բերել, մենք լավ ենք հիշում, անկախության երազանքները, և որ փուչիկ դարձավ այդ անկախությունը, ռուսների վասալը դարձանք, հիմա էլ տեսնում եք, չէ, Ռուսաստանի մեջ ինչ զարգացումներ են, ի միջալոց ես այս մասին խոսել եմ, այսօր էլ պիտի խոսեմ, ինչ որ խոսել եմ, սիրելի ժողովուրդ, ես մարգարե չեմ, բայց գիտեք ինչ, ինչ որ խոսում եմ, սա մի արժամանակ հետո ի կատար է ածում, տեսնում եք ինչ է կատարում, արդեն ռուսական եկեղեցիները չեչենը սկսել է վառել, ինչ է դա նշանակում, որ ժամանակին Պուտինը, այդ հանցագործը, որին փաստորեն հանձնել է արդեն Հայաստանը Ռոբերտ Քոչարյանը, ես կարող եմ ասել, սպատրախամի, հանձնել է, երբ որ սկսեց ամեն բան,
ինչ որ Հայաստանին էր պատկանում, վաճառել, նվիրել, կցել Ռուսաստանին, այդ օրվանից է հանձնել, Սերժն էլ շարունակել է այդ գործը, Լևոն Տեր-Պետրոսյանն է սկսել, ինքը ինչ է արել, գնացել է պայմանագրեր է կապել, այլ բան է, որ Բարույս Ելցինը լավ մարդ էր, ողորմի իրեն, այլ բան է, որ Ալեքսի II-ը լավ պատրիարք էր, հոգին լույս դառնա, այլ բան է, որ այն ժամանակ այս խայտառակ իրադարձությունները տեղի չէին ունենում, բայց Ելցինը լավ էր անում, ռմբակոծում էր Չեչնյան, հողին էր հավասարացրել, բրավո, Իսկ Պուտինը ինչ արեց, Չեչնյան կառուցեց, Գրոզնի քաղաքը գնացեք, բան է, Էմիրատներ է սարքել, ամբողջ գումարները ներդնում է այնտեղ, շանտաժով է, Կադիրովը իրանից փող պահանջում, հիմա նրանք արդեն ուզում են Մոսկվայի մեջ, հաստատեն իրենց չակերտների մեջ հոգևոր կենտրոնը, մսկիտ կառուցեն, Մեծ մսկիտ, եկեղեցու, այդ գլխավոր տաճարը որ կա, Խարամ Խրիստա Սպասիտելը, դրանից ավելի մեծ ուզում են մսկիտ կառուցեն։ Եվ այս խնդիրն են հանել։ Ռուսերը իհարկե չեն ուզում։ Բայց ռուսն է չէ ստեղծել Բանդիցկի Ֆարմիրավանյան այդ վայենին, հա, այդ ռազմական փաստորեն քաղաքականությունը Կրեմլի։ Սա ուտոպիա չէ, ես չգիտեմ սա, սա խելագարություն է, եթե դու մասնավոր բանակներ ես ինչ-որ կողքից կառուցում, հա, այդ պրիգոժինը, որ կառուցեց վագներովցիներ են, ինձ զիբիլ են իրենց ասում, բանդիտների չէ, բաներից, այդ զեկերը, մարդասպանները, մարդակերները, ով որ բռնաբարելա մարդկանցասպաներ, իրա քաղաքացիներին, իրա ժողովրդի, ով որ ամեն ձևի այլանդակություններ է արել և դրա համար բանտարկվել են, մանկապիղծ են եղել և այն ամեն տեսակի սրիկաներին այսօր հերոս են դարձել այդ պրիգոժինի թեթև ձեռքով, բանտերը բացել է, ասել է յալա, այն որ ասումա չէ, ասումա երկ կարծենց երեխաների, պրիլիցիտ ասումա դրուք վալշեբնիկ գալոբոն վերտրալյոցի, բիսպլատնը պակաժիտ կինո, հիշում եք ես? Բանը, ես ա եղել, ինքը գնացել է, բանտերի դռները բացել է, հանցագործներին զենք բաժանել է, ասել է գնացեք կրվել, հիմա դրանք ինչ պտի անեն, վերադարնալուն պես, ովքեր որ կվերադարնան, կամ մի մասն էլ տեղ չի հասնի, զենքով արդեն իրանք ուրիշ ուղությամբ, կփոխեն ուղությունը, կգնան այլ տեղեր, զբաղմունք են արդեն գտնելու իրենց, իսկ ծրանցից ոչ պակաս, եթե ոչ ավելին վտանգավոր, չեչեններն են, էքստրիմալ այս թունդ մախմեդական այս վայրենի ազգը, դրանց ձերքը զենք կա, նրանք այսօր պաշտպանում են ռուսներին, եթե Ուկրաինայում են մինչ-որ մի քանի սանտիմ, նրանք կարողացեն առաջ գնալ, հետո իհարկե հետ են եկել, դա եղել է չեչենների շնորհիվ, որտև չեչենները նրանք վայրի գազաններ չեն, նրանք հրեշներ են, նրանք սատանեք են, սատանեքին զենք են տվել, այս սատանեքը ընդեղ գործ են անում, Ուկրաինայում մարդակերություն, մարդասպանություն, բռնաբարությունն է զանգված այն, ամեն տեսա երեխա են բռնաբարում, մեծ են բռնաբարում, իրանց համար նշանակություն չունի, Հիմա պահանջում է, որ պիտի ես իմ կենտրոնը դնեմ, Մոսկվան իմն է, Ռուսաստան իմն է, Կրեմլ իմն է, ամենի չի իմն է, Ռուսը չի ուզում, ինչ պիտի լինի, ինչպես է կարծում, առաջին եկեղեցին արդեն վարեցին, այդ ասմա պերվի լաստչկի, այ սա այդ առաջին ծեռնակներն են, սա պետք է գիտեք ինչ, ասմա պրինցիպ դամինո, սա պետք է մի բան ստեղծվի, նախադրյալ ստեղծվի, Հիմա ուշադիր լսեք ինչ եմ ասում, կրոնական հողի վրա, բայց քաղաքացիական պատերյաս Ռուսաստանում, այսինքն Ռուսաստանը ինչպես որ ես ասեցի մասնատվելու է, քամվելու է, քայքայվելու է, հիմա այդ հիմար հայերը, որ ընդեղ են մնացել, ստիկ են արել, այնտեղ նստած են,
Ռուսաստան չգիտեմ ինչ են սպասում, սպասում են երբ որ արդեն տներն են մտնելու, վառելու, թալանելու է դա լինելու։ Վերջը հայեր դուք ձեր աչքերով տեսնելու եք երկրորդ Սումգայիթը։ Բայց արդեն ադրբեջանցին չի գալու ձեր տները մտնի, ձեզ սպանի, ձեր կանանց բռնաբարի, աղջիկներին բռնաբարի, երեխաներին բռնաբարի, կողանա, տանի ձեր օրգաններին վաճառի ձեզ։ Այ անելու են չեչեն, այսպես ասած, այդ կեղտ չժողովուրդը, այդ այլանդակությունները։ Նրանք դա անելու են անպայման։ Եթե նրանք արդեն եկեղեցին վառում են, ասում են մենք պիտի գլխավոր տաճարը մեր, իրենց մսկիտը կառուցենք Մոսկվայի մեջ եւ պետությունը չի ուզում մերժում է իրենց, հավանություն չի տալիս այդ ծրագրին, նրանք այն մարդը չեն, որ հետ կանգնեն իրենց որոշածին։ Են աս ուլտիմատումը դրել, ասում ձեզ ժամանակ եմ տալիս փոշմանելու, զինված մինչև ատամները հանցագործները, տերորիստները։ Ինքը տերորիստին Պուտինը դարձել է հերոս Ռուսաստանի դաշնության մեջ, այս մարդիկ այսօր ֆիգուրներ են, որտեղ նրանք կռվում են սպանելով իրենց եղբայրներին։ Տեսեք ինչ հիմարություն են արել։ Չեչենին վերցրել է, ուղարկել է եղբոր վրա ուկրաինացին, քրիստոնյան, նույն ավազանից ծնված, որ չեչենը մորթի սպանի ուկրաինացին, այսօր էլ ձեզ պիտի գա սպանի, հայերին պիտի գնա այնտեղ տներով մանգա թալանի սպանի, երբ լինելու է Ռուսաստանում քաոսային ժամանակ, սմուտնե վրեմենա ռուսի։ Կարդացեք մի քիչ պատմությունները, թարմացրեք, թե ինչեր են լինելու։ Ուրեմն այս բոլորը, սիրելի ժողովուրդ, կրկին անգամ տեսեք, որքան քտիցակ ունի այս չփորձված իշխանությունը, որ դրանք սկսել են յան տալ ռուսներից։ Եթե 30 տարի շատ ներեղություն հետույքն էին ռուսների մտած այն մեր նախկին այդ խուժան իշխանությունները, նրանք նոր սկսեցին հասկանալ, որ այդ ռուսի հետ ճանապարհ գնալը սա շատ վտանգավոր է։ Եթե պետք չէ բախվել այս պատերազմի հետ Ուկրաինայի, եթե դու քաղաքական գործիչներ եք, մեծ եք, սենց մեծ փրտում եք, մտավորական, չգիտեմ ինչ, դուք այն գլխից դա պիտի հասկանայիք, այն գլխից պետք է ուրեմն ուկրաինացու վրա հարձակվել, պիտի թերոր աներ, որ նոր հասկանայիր, որ ռուսը վտանգավոր է։ Ոչ, երբ որ սովետական միությունը փլուզվեց եւ ռուսը նորից քեզ պարտադրեց իրակազմը մտնել այլ ստրուկտուրաների, անունները փոխվեց, այսենգե դարձավ, բայց ամեն ինչով էլի կապակցված էր, շղթայված էր, փաստորեն թակարդի մեջ էր, մենակ փակ էր այդ մի քիչ թակարդ, հա, մինչև վերջ դուրը չէր փակել, հիմա այդ դուրը կփակվի մինչև վերջ, ու ող չեկանի ոնց եք հայտնվելու Ռուսաստանի մեջ։ Ուրեմն այս իշխանությունը, որ դրա դեմը գոնե աշխատում է առնել, որ շատ դժվար է իրեն համար, այդ թքելն էլ պիտի ներենք, ամեն ինչն էլ պիտի ներենք, որտեղ այս իշխանությունը եթե գնա, իմացեք, դրանք այդ նախկինները ամեն ինչ անում են, նրանք միասին են աշխատում, ես հիմա լավ եմ տեսնում, ես չէի ուզում դրան հավատալ, բայց արդեն ես տեսնում եմ, ոչ թե ստե հավատալու չհավատալու հարց չկա, ստե ակնհայտ է, որ դրանք միասին են աշխատում, նույն դաշտում են այսօր բոլոր Հայաստանի մեջ, այդ քաղաքական աղբակույտը, դաշտը կոչվածը, նրանք այսօր աշխատում են հայ ժողովրդի դեմ, Հայաստանի քաղաքացիների դեմ, գլխավորությամբ ամենայն հայոց պոռնիկի, սատանայի, Գարեգին Սրիկայի, այս սա է։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, սա մեծագույն վտանգ է մեր ազգի համար, մեծագույն վտանգ է, նրանք բոլորը ներկայացնում։ Ես մեր ժողովրդին պետք է ընդամենը խնդրեմ լինել վճռական, կանգնել ներկայիս հայրենյաց իշխանությունների կողքին, սատար կանգնել, որտեղ այս քաղաքական ուժը, քեպայական քաղաքական ուժը, այսօր ինձ համար միակ ուժն է, որը կարող է այս երկիրը չտանել դեպի կործանում։ Մնացած ով որ գա այսօր,
փակուղի են մտցնելու, նորից տանելու են մեզ սովետական միության կապանքները և էլի շղթայելու են մեր ժողովրդին։ Այս է, ազատ է հիմա մեր ժողովուրդը, իսկապես դեմոկրատիա կա, ազատ է խոսքը։ Ես չեմ կարող ասել, որ լավ սկսեց ապրել Հայաստանի քաղաքացին, որ ֆինանսապես, սոցիալապես իր խնդիրները լուծվեց, շատ թերի են օրենքները մեր, շատ-շատ հարցերի մեջ, հետամնաց պետություն է, շատ անպետք պետություն է դեռ, բայց սրանց հանցանքը չէ, սա այդ նախկինների հանցանքն է, որ դրանք կառուցել են գարշելի երկիր, գարշելի, այսպես ասած, համակարգ են կառուցել։ Այդ կագեբեն, ռուսական կագեբեն է իրենց կուրիրվծի արել, հա, իրենց թելադրել է, ոնց պիտի նրանք աշխատեն։ Այս սա է եղել, ուրեմն սիրելի ժողովուրդ, սա կրկնում եմ, այսօր Ռուսաստանը մեզ համար, մեր ազգի համար, մեր պետության համար, Արցախի համար, վտանգ է ներկայացնում, տենում եք Ռուբեն Վարդանյանը չի գնում Արցախից, որտեղ ինքը միսիան չի ավարտել իրա, ինքը էլ իր խարդախ ծրագրերը, ծրագրերը ինքը ստանում է Մոսկվայից, նորից ասում եմ, այս մարդը սատանա է, եկել է Ռուսաստանն է իրեն ուղարկել, որ քանդի իշխանության ոտի տակ, իր ծրագիրը դա է, եւ այդ Արցախը ինքը ուզում է փորձանքի մեջ ամեն անգամ դնել, որպեսզի այս ճանապարհով Հայաստանի իշխանությունը տապալի, ինքը դա է, իր նպատակը միակ դա է։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, այսօր ավակ հինգշաբթի օրը ձեր մոտ, հա, ասեցի մենք, ովքեր որ 5 տոմարով ենք նշում, մենք մյուս շաբաթն ենք առնարդարնալու այս բոլոր իրադարձությունների, բայց ես հայաստանցիների եւ արցախցիների համար կխոսեմ, մասնավորապես եւ այն համայնքների համար, ովքեր որ այսօր նոր տոմարով հիշատակեցին ավակ հինգշաբթի, եւ այսօր ամենա ողբալի, ամենա ծանր քրիստոնյաների համար օրը, երբ մարդը պետք է քաջ գիտակցի, որ Քրիստոսը այս չարչարանքներով, բայց նախ եւ առաջ ինքը կատարեց խորհրդավոր ընտրիկը, հաստատեց Սուրբ Եվան Մաղ պատարակի խորհուրդը, ոտները լվանալով նախաշակերտների խոնարհություն բացատրեց մեզ, բոլորիս սովորացրեց, ինչպես պիտի մեկս մյուսի նկատմամբ վարվենք, սիրենք մյուսին, հարգենք, ներողամիտ լինենք, զիջենք, այս բոլոր բաները այսօր փաստորեն եկեղեցին մեզ պարտավոր է ուսուցանել։ Այսինքն այս արարողությունները, որ կատարվեցին, նրանք այդ են խորհրդանշում։ Եվ արդեն խավարման արարողությունը, որտեղ որ Քրիստոսի չարչարանքները եւ Քրիստոսի մահը, Քրիստոս մահացավ, չարչարվեց մարդկության համար, բոլոր ժամանակների համար, այն մարդկության համար, որոնք գալիս են, այսօր էլ ծնվում են եւ նույնիսկ գլխի ընկած չեն, որ մի փրկիչ ունեն, ընդամենը մի փրկիչ, մի ելք ունեն այս կյանքում։ Մենք պիտի այսօր համարձակություն ունենանք ներել բոլորին, ես ձեզ մի գաղտնիք պիտի այսօր ասեմ, սիրելի ժողովուրդ, ներել բոլորին, ներողամիտ վերաբերվել բոլորին, գիտեք ինչն է դա, որտև երբ որ մենք ներում ենք մեր սրտից, մենք տվյալ մարդու մեղքը մեր վրա չեն կառնում, եթե որ մենք սկսում ենք այդ մարդուն դատապարտել, երբ որ մենք սկսում ենք մեզ այսպես հպարտ, մեծաբերյան, չգիտեմ, ճանաչենք, ինչպես որ վերը նշեցի, ինչ է կատարվել, ուրեմն մենք այդ մարդու մեղքն ենք վերցնում։ Հիմա թող Լևոն Տեր-Պետրոսյանը հասկանա, որ ինքը այսօր այդ մեղքը, որ Ալեն Սիմոնյանը գործել է, հա, մարդկային մեղք է դա, հա, թքել պետք չի ոչ մեկի վրա, ինքը իրա վրա է վերցել, որտեվ սկսել է իրեն ոչ մենակ դասեր տալ, որ դա լավ չի, այլ նաև ուզեցել է
որ իրեն արմատախիլ անեն, հանեն, շպրտեն դուրս եւ այլն։ Չարություն է կամեց։ Ուրեմն սա Աստծո մոտ ահավոր մեղք ունի։ Ահավոր։ Տերը բոլորի համար մահացավ խաչի վրա։ Անկախ ամենից մարդ հավատում է թե ոչ։ Եվ եթե մարդը հավատում է, ընդունում է այս ամենը։ Իր համար այս օրը իր կյանքի հետ առնչություն, անմիջական կապ ունի, ամեն մեկի հետ այդ օրը կապ ունի։ Որտեղ այդ օրը չլիներ, մեր փրկությունը չէ լինի։ Այդ օրը չլիներ, մենք կործանված, կորած, մոլորված կլինեինք։ Այդ օրով որոշվեց, թե մեր նոր ճանապարհը, որ մենք հարթում ենք դեպի երկնքի արքայություն։ Քրիստոսն է այդ ճանապարհը։ Եվ երբ որ մենք ներում ենք, Աստված մեզ ներում է։ Այդ սա է ամենամեծ գաղտնիքը։ Երբ որ ի սրտե ենք ներում, Աստվածը ներում է մեզ։ Եվ ամենամեծը այն է, որ մենք ստանում ենք այդ թողությունը Աստծուց եւ արժանանում ենք հավիտենական կյանքի։ Այդ թողությամբ, այդ մեղքերի քավությամբ, այսինքն ներողամիտ լինելը, ներողամտությունը, սա երևի ամենակարևոր քրիստոնյայի կյանքի մեջ դրսևորումն է, հա, ապացուցելու մարդու քրիստոնյա լինելու առարկը, ապրելաոճը, ներողամտաբար լինել կյանքի մեջ, այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիտենից, ամեն։ Այսքանը, սիրելի ժողովուրդ, ես կուզեմ, որ դուք լավ հասկանաք, ինչպես նաեւ այս երևույթները, Սերգեյը, ներերություն, Կևը Պիչորսկի Լավրայի վերաբերյալ էլի այդ խաժամուժը ստեղծել են։ Տեսնում ենք մենք ինչ ժամանակների մեջ ենք ապրում։ Ես որ ձեզ ասում եմ միշտ, ինչ է այսօր սպասվում, այս պատմությունն է ապացուցում է, որ սա բոլորը արվում է մենակ մեկ բանի համար։ Աշխարի մեջ հաստատել Հակաքրիստոսի ների դիկտատուրա, կառուցել երկնավոր կյանքի մեջ այդ դժողքը, երկնավոր կյանքը խափանելու համար, երկնավոր կյանքը, որը մեզ համար խոստացել է Տերը, ամեն մեկիս, եթե հավատանք, եթե ներողամիտ գտնվենք ուրիշի նկատմամբ եւ մենք էլ ներում ստանանք, պիտի արժանանանք այդ հավիտենականությանը։ Խափանելու համար Քրիստոսը պաստորեն խոստացավ դա մեզ, եւ Հակաքրիստոսը պետք է աշխատի այդ խոստման դեմ, խափելով, տանելով Քրիստոսից մարդկանց, որտեւ իր համար սա ամենամեծ վտանգ է, սա սպառնալիք է սատանայի համար։ Եվ ինքը այդպես է մտածում, որ ինչքան կարող է շատ մարդ իր հետ տանի կործանման։ Այսքանը, սիրելի ժողովուրդ, ավելի հանգամանալից ես անշուշտ կանդրադառնամ իմ հաջորդ եթերին, կխնդրեմ շատ տարածեք, խմբակների մեջ դնեք, դրեք, ձեր գրառումները կսպասեմ։ Մենք ձեզ հետ պետք է միշտ մի բան հաշվի առնենք, որ ապրում ենք ծանր ժամանակաշրջանում, վերջին օրերի քրիստոնյաներն ենք մենք, և պետք է պատրաստվենք հոգով դիմավորելու Քրիստոսի երկրորդ գալուստը, բայց նախքան ահեղ դատաստանը, Քրիստոսի երկրորդ գալուստը մեծ փորձությունների, այսպես ասած, բովով պետք է անցնենք յուրաքանչյուրս։ Այսքանը, խաղ գիշեր կհանդիպենք նորից։